Ամանորի գիշերը լույս ունեիք։ Չէ, չունեինք։ Հա, ինչպես դիմավորեցիք մթության մեջ։ Քնեցինք։ Իսկ նախկինում տենց դեպքեր հիշում եք, որ Չէ, ես այդտեղ չեմ ապրել, դա համար չեմ հիշում։ Հիմա շատ է անջատումներ։ Շատ։ Այս թաղամասում։ Չէ, չունենք, մթության մեջ ենք։ Հա, ինչպես անցկացրեցիք։ Մոբիլը տակ։ Հիշում եք նախկինում նման դեպքեր, որ լույսերը անջատվեն նոր։ Չէ, չէ։ Պրոստը մեր ղեկավարությունն է մեղավոր, ուրիշ ոչ մեկ։ Ամեն օր ոչ։ Բա ինչպես դիմավորեցիք մթության մեջ։ Մոմերով։ Նման դեպքեր հիշում եք նախկինում, որ էլի նոր տարվա գիշերը լույս չի։ 40 քանի թվականում։ Իսկ հիմա անջատումները շատ է։ Ի՞նչ է։ Անդադ ժամով, 2 ժամով անջատում են, դե չի կարելի։ Մոմերով, հեռախոսով։ Նախկինում սենց դեպքեր հիշում էիք, որ էլի լույս չլիներ։ Չէ, այդպես չէր լինում։ Մենք ամանորի գիշերը ոչ այստեղ չի եղել մինչև ժամի 3-ը։ Ինչպես դիմավորեցիք նոր տարին։ Դե սովորական, բայց լույսը շատ կարևոր է ամանորի համար, որպես լույս, որպես տարվա գեղեցկություն։ Առանց լույսի հնարավոր չէ։ Պարզապես մտել։ Այ մոմերի լույսերի ներքո այդպես չի կարելի։ Իսկ հիմա անջատումներ են ավելի շատ լինում, թե նախկինում էին ավելի։ Անջատումներ եղել է, մեկ-մեկ լինում է, այո։ Վերջին շրջանում կարելի ասել անպատեհ, երբեմն ասում են քամի է, որ անջատվում է, բայց լինում է, որ քամի չի լինում ու լույսը անջատվում է։ Չէ, չի եղել։ Բա ինչպես դիմավորեցիք մթության։ Դե ինչ արած, մենակ եմ ինձ համար քնեցի։ Անջատումներ շատ են լինում։ Շատ, շատ, հա, մենակ երեկ չի եղել։ Չէ, Ինչպես դիմավորեցիք մթության մեջ։ ավելի ռոմանտիկ մոմի լույս։ Նախկինում էր ավելի շատ անջատվում, թե հիմա։ Հիմա։ Չգիտեմ, կարող անջատումներ եղել են, բայց մենք ունեցել ենք։ Լսել եք, բայց անջատումների մասին։ Հա, լսել ենք, դե հիմի պատահում է, ինչ կա որ դրա մեջ։ Չէ։ Բա ինչպես դիմավորեցիք։ Պարկին քնում։ Մենք ունեինք։ Գնաց, բայց հետո եկավ։ Իսկ անջատումներ շատ են լինում։ Հո։ Շատ, շատ։ Մեկ էլ տեսար, առավոտը լույս չկա։ Երկար ժամանակով է անջատում։ Նու, դե երկար չէ, մի ժամով անջատվում է, նորից գալիս է։ Հետո այդքան բան կա, խալաջենիկ կա, տելևիզորա, որ փչանա, ով է պատասխանը տալու։ Ունեցել ենք։ Ասում են Մենք Էջմիածնում այս քանի օրը չունենք։ Շատ են լինում անջատումներ հիմա։ Ոչ թե անջատումները, ոնց որ անսարքություն է։ Իսկ նախկինում էին ավելի շատ նման դեպքերը, թե հիմա։ Էսի կոնկրետ նոր տարուց հետո է ասենց եղել։ Չէ։ Բա ինչպես նշեցիք։ Հիշեցինք 90-ականների մոմերի տակ։ Էլի տենց դեպքեր եղել են նախկինում, որ նոր տարվա գիշերը լույս Չէ։ չլիներ։ Այս վերջերս էլ չի եղել։ Բայց անջատումներ շատ են լինում վերջին շրջանում։ Մեր փողոցում էլ նմա։ Հիմ էլ չեմ կարող ասել մնացածի մասին։ Հիմա է ավելի շատ անջատումներ, թե նախկինում։ Այս տարի։ Լսել է, որ չի եղել։ Հա, հա։ Իսկ նման տարիներ նախկինում հիշում եք, երբ էլի նոր տարվա գիշերը լույս չլիներ։ Չեմ հիշում, բալիկ ջան։ Իսկ առհասարակ անջատումների վերաբերյալ հիմա են Հա, ավելի շատ անջատում են, հա, լինում է։ Լինում են, հա, բայց դե շատ չէ, լինում են։ Հաճախակի լինում են։ Հիմա են ավելի շատ հոսանքն անջատում, թե նախկինում։ Դե նախկինում չեմ հիշում, որ հոսանք անջատել։ Եթե հա, որևէ ուզել են շինարարություն, բան, ոչ նորակառույց բան են ժամանակ, բայց դեն չեմ հիշում։ Նոր տարվա գիշերը դոմիկի մեջ եմ ելե։ Ոչ նոր տարի եմ արել, ոչ էլ են։ Չոլի մեջ։ Լույսի մասին էլ չգիտեմ էլ արդեն։ Հա, մեր մոտ լինում է։ Հիմա են Գազ էլ է լինում, անջատում են, լույս էլ անջատում են։ Հիմա են ավելի շատ հոսանքն անջատում, թե նախկինում։ Հիմա շատ է կրկնվում։ Ցերեկները շուշուտ են անջատում։ Անջատում են, միանում։ Տենց Նախկինում էր հաճախակ է։ ավելի շատ անջատումներ լինում, Այդ առաջին է լույսի համար եւ երկրորդը ես մի քիչ կասկածում եմ, այս մի քանի ամիս է մի 1000-1500 ավել է գրվում ոնց որ։ Այդ կասկածը կա, հիմա չեմ կարող ապացուցեմ։ Առաջ 6 էի մուծում, հիմա 7500, 7600։ Այսինքն Մտածում եք թալանում է հենց։ Այո, մենակ ես չեմ մտածում։ Իսկ անջատումների հետ կապված նախկինում էին ավելի շատ, թե հիմա է անջատումները ավելի շատ։ Դժվարանում եմ ասում, չեմ կարող ասեմ։ Մեր մոտ ոնց որ քիչ է անջատում, բայց ցերեկները պատահում է, անջատում են, հետո միացնում։ Ինչքան ժամանակով են ձեր հոսանքը տարել։ Մի երկու օր։ Ո՞նց եք հաղթահարել, ո՞նց եք արել։ Ճաներս ինչ։ Հոսանքազրկված եղել եք։ Հա, ոնց չենք եղել։ Ինչքան ժամանակով։ 3-4 օր։ Միշտ էլ հոսանք ենք ունեցել, միշտ, հա։ Չի անջատվել ձեր թաղում։ Չէ, չի անջատվել։ Նիկոլը մեզ համար հատուկ գիծ է քաշել։ Էս հումոր եք անում։ Բա պարզ չի, բայց դուք որտեղից եք եկել։ Ամբողջ տարածքում չկար։ 90-ական թվերը հիշեցինք։ Մութ ու ցուրտ տարիները։ Հա։ Հոսանքազրկումներ վերջին շրջանում ունեցել եք։ Դե հիմա ամեն ինչ էլ պատահում է, ինչ անենք։ Կարելի է ես վերցնեմ ձեռս։ Հոսանքը դե զրկվել ենք հոսանքից, բայց հետո միացրել են, ամեն ինչ նորմալնի է ելել։ Ամեն ինչ էլ պատահում է, ոնց հնարավոր է, որ չհամակերպվենք։ Մերյանը շուտ տվին։ Ոնց եք հաղթահարել խնդիրը։ Բենզին, То չէ, տանը ինչ մոմի լույս, ինչ բան, կա 21-րդ դարն է։ Տվին ախպեր, մի երեք օր, իրանցն էին կտրել շատը, հիմա մերը շուտ տվին։ Երեք օր չեղավ։ Երեք օր։ Հա։ Իսկ կհիշեք նախկինում էր շատ հոսանքազրկումները, թե հիմա։ Միշտ էլ զրկում են էլի։ Մեռանք ապարատ փչացնելով։ Տեխնիկան փչացել է ձեր։ Հա, Ինչ տեխնիկա է փչացել։ Կոնդիցիոներ։ Բա։ Իսկ փոխհատուցում պահանջել եք։ Դե չէ, հա, ինչ ումից պահանջենք։ Հեցից։ Դե ով անգնելու, դա երկար պրոցեսներ է, ինչ որ տարիներ է քաշում, ասում են մարդիկ հարցրել ենք։ Դե ինչ արած։ Երկու ինչքան ժամանակով են արած եղել հոսանքը։ 2.5 օր։ 2.5 օր։ Բուն ամանորին ունեցել եք, բայց։ Այո, 31-ին թե 39-ին էր, ժամը 3-ին ունեցել ենք։ Վերջին շրջանում շատ են հոսանքազրկումները։ Պատահում է։ Ավելի հաճախ, քան նախկինում էր։ Իհարկե։ Հա։ Ինչքան ժամանակով։ Համարյա 3 օր։ Համարյա 3։ Ոնց եք հաղթահարել խնդիրը։ Գնացել ենք աղջկաս տուն։ Ստիպված։ Ստիպված, հա։ Ամանորը ձեր տանը չեք անցել։ Չէ, ամանորը արդեն տանը, ամանորին արդեն ունեինք լույս։ Հա։ Իսկ կհիշեք հիմա է շատ հոսանքազրկումները, թե նախկինում էր։ Հիմա։ Հա, հիմա ավելի շատ, հաճախակի տանում են, հա։ Ամսական կտրվածքով քանի անգամ են տանում։ Դե շատ, ինչ ասեմ, այն ժամանակ 1000-ից մեկ էր լինում նման դեպքեր, հիմա ավելի հաճախակի։ Լինում է օրեկան 2 ժամ, 1 ժամ։ 3 օր։ 3 օր։ Ոնց եք հաղթահարել խնդիրը։ Մի կերպ։ Հոսանքազրկված եղել եք վերջին շրջանում։ Այո, նոր տարվա կապակցությամբ մենք նոր տարուց մի քանի օր առաջ հոսանքազրկված էինք, բայց փառք Աստծո հիմա լավ ենք։ Էս մեր թաղում, էս մեր համայնքում, դե չգիտեմ ինչ է կատարում։ Մի օր ջուրը չկա, մի օր լույսը չկա, բայց ինչն է պատճառը, էդ ենք ուզում իմանալ։ Ուզում եմ, որ Էրեբունիում միշտ բարգավաճ Էրեբունին, Էրեբունի Երևանը ստեղից է, մենք Երևանցի, Էրեբունցի ենք բնիկ։ Ուզում ենք, որ այստեղ լավ լինի։